հատը գնում եք մեջը, ձեր եք բացում, այնտեղ գրանցված է, առանց ծախսերի, գնացեք, գնացեք։ Հատիկ ջան, բերեք, այդ ձեր նկարով կտրոնը պահեք ձեր մոտ։ Այդ դրանք թափեք այնտեղ, նկարով կտրոնը պահեք ձեր մոտ։ Չէ, ձեր նկարով կտրոնը որտեղ, ձեզ նկարն է։ Հարգելի հետևորդներ, դուք հիմա տեսնում եք բաց քվեարկության դեպք 14-10 ընտրատեղամասում մի մեծահասակին մնացած քվեաթերթիկները ձեռքին դուրս է եկել քվեախցից ու հանձնաժողովի նախագահը փորձում է բացատրել։ Իրանք ոչ մի բան չեն կարանում։ Այդ դերից մեկը դրեք մեջը։ Այդ թղթերից մեկը, այդ սպիտակ թղթերից մեկը դրեք մեջը, որը որ կուզեք։ Բայց այնտեղ էլ եկեք էս ստեղ։ Կգաս էս կողմը։ Ստեղ դրեք, որ խախտում չլինի։ Մի քիչ էլ էս կողմ եկեք, էլի մայրիկ ջան։ Էս կողմ։ Եկեք, եկեք, անցեք։ Ինչ ա եղել։ Այստեղ էլ գժվեցրել։ Այնտեղ մի հատ գնացեք, գրանցվեք իրար հետ, նոր եկեք։ Չէ, ոչինչ։ Նորից ընտրողը դուրս է գալիս քվեաթերթիկները։ Դրեցիք մեջը, չեք դրել։ Ինձ դրեք, որ ստեղից երևա, գնացեք ներսը դրեք, որ այստեղից դուրս գա մի անկյունը։ Դրեք մեջը, թղթերից որևէ մեկը։ Ուղիղ դրեք, ուղիղ։ Որ այդ անկյունից դուրս գա։ Մամ, դու էստեղ մտի, ես սենյանը մտնեմ։ Հիմա բան չի։ Դուք սպասեք։ Իրապես սպասեք, ժողովուրդ։ Ժողովուրդ, մի խոսացեք։ Ասեք ես կօգնեմ, ինձ ստեղից ասեք ես կօգնեմ։ Դնում եք ծրարի մեջ, որը որ ուզում եք, ում ընտրում եք, դնում եք ծրարի մեջ, մնացածը նետում եք ստեղ, ձեր նկարով թերթիկը, հա, ձեր նկարով թերթիկը, որ ձեր նկարն է վրան։ Մեկ էլ ծրարը բերում եք։ Լավ է, Սոմար ջան։ Չեք գնաք Այ գիտես կապ ունի էդի։ Այ չեմ ես։ Այ ինչ կապ ունի։ Ամեն մարդ ինքն է իրանք իր տեղամասում։ Անես դրեք, թող մի կպեք, դուք մի րոպե ընկում եք, անես դրեք, որ ստեղից դուրս գա։ Լավ։ Հեսա սպասեք, ստեղ ընտրում են, էլի գնացեք այն վերջը։ Ժողովուրդ, դուք այն կողմ եք, այն կողմ եք, այն կողմ եք, ժողովուրդ ջան։ Մենք իրավունք չունենք, երբ որ Քվեախցիկ մտնելու փորձում է ուղղել Ատի ջան, ստեղ քվեախցիկի մոտ, խնդրում եմ։ Ստեղ քվեախցիկի մոտ, դրեցիք, եկեք։ Այն ջան, ստե ուշադիր էլ, էլի։ Всё, եկել է։ Հեսա թող վերջացնեն։ Սպասեք, հա մի րոպե սպասեք։ Մի վայրկյան, տատիկ։